Ողջույն բարեկամների, եթերում Ամերիկայի ձայնի հայացք Ամերիկա հաղորդաշարն է։ Ձեզ հետ Ստելլա Գրիգորյանն է։ 2020 թվականը մարդկության համար դժվարագույն տարիներից մեկն էր։ Այն թերևս հատկապես ծանր էր հայերի համար Լեռնային Ղարաբաղի պատերազմի հետևանքով։ Դիտենք 6 շաբաթ տևած մարտերի ամփոփումը։ Ata haradadır? Ata eskiydi. Сегодня, 9 ноября, президентом Азербайджанской республики Алиевым, премьер-министром республики Армения Пашиняном и президентом Российской Федерации подписано заявление, в котором объявляется о полном прекращении огня и всех военных действий в зоне Нагорно-Карабахского конфликта с 00:00 по московскому времени. 10 ноября 2020 года. Անտեսելով համավարակի վտանգը հայկական սփյուռքն աշխարհի շուրջ ոտքի էր կանգնել բարձրաձայնելու պատերազմի մասին։ Դիտենք Նյու Յորքի մեր թղթակցի տեսանյութը տեղի հայերի մասին։ A simple truth above all else. Մոտավորապես 1 տասնյակ բողոքի նախաձեռնություններ ԱՄՆ-ի երկու նահանգներում միայն 1 տարվա մեջ։ Նյու Յորքի ու Նյու Ջերսի հայերի համար այս տարին ցույց առատ էր։ Առաջին առիթը հուլիսին հայ-ադրբեջանական սահմանին սկսված լարվածություններ։ Այս նախաձեռնությունը հաջորդներից տարբերվում էր թերևս նրանով, որ Նյու Յորքում 1 օրվա տարբերությամբ բողոքի երթի դուրս եկան թե ադրբեջանցիները եւ թե հայերը։ Հետո արդեն սկսվեց պատերազմը Ղարաբաղ-ադրբեջանական սահմանին ու կարելի է ասել ԱՄՆ-ում ապրող հայերը փողոցից տուն չգնացին։ Այս ամիսներին նրանք լիարժեք օգտագործեցին որպես ժողովրդավար երկիր ԱՄՆ-ի տված հնարավորություններից մեկը՝ խաղաղ հավաքների միջոցով իրավունքների բարձրաձայնումը։ Նյու Յորքում հայ համայնքի ամենաբազմամարդ հավաքը Քայլերթեր Մանհեթենի մի ծայրից մյուսը։ Մասնակիցները պահանջում էին միջազգային լրատվամիջոցներից օբյեկտիվորեն լուսաբանել Ղարաբաղ-ադրբեջանական սահմանին սկսված ռազմական գործողությունները։
Այս տարի Նյու Յորքի ու Նյու Ջերսի հայերը փակեցին է Բրուքլինի կամուրջը։ Իհարկե, կամուրջը փակելը ցուցարարները նախապես չէին որոշել, բայց եղավ այն, ինչ եղավ։ Հայերի նշան բողոքի դադարեցրեցին հայտնի կամուրջի երթևեկությունը մի քանի ժամով։ Հաջորդ կանգառը աշխարհի ամենահայտնի ու բազմազբաղ Ջորջ Վաշինգտոնի կամուրջն էր։ Այս անգամ հայերի բողոքի նախաձեռնությունը քայլերթ էր հայտնի կամուրջի վրա։ Մենք ուզում ենք խաղաղություն։ Նույնը Նյու Յորքի հայ միջում երիտասարդները ասում էին նաև Նյու Յորքում, Վիեննայում ու Ժնևում ՄԱԿ-ի ներկայացությունների մոտ արդեն լռության բողոքի միաժամանակյա ակցիայով։ Բողոքի նախաձեռնությունները չդադարեցին նաև նոյեմբերինի համաձայնագրից հետո։ Ամերիկահայերը շարունակում են պահանջել ԱՄՆ-ի իշխանություններից ու միջազգային հանրությունից ուշադրության կենտրոնում պահել Ղարաբաղի հարցը։ Ի դեպ, ամերիկահայերի այս նախաձեռնություններին հետևողականորեն արձագանքում էին նաև Միացյալ Նահանգների թե իշխանությունները, թե այն ժամանակ դեռ նախագահի թեկնածու Ջո Բայդենը, պնդելով, որ այս հարցը պետք է լուծվի խաղաղ ճանապարհով ԵՀԿ Մինսկի խմբի համատեքստում։ Սոնա Հակոբյան, Ամերիկայի ձայն, Նյու Յորք։ Նախագահ Դոնալդ Թրամփը որդեգրել էր Ամերիկան առաջին նեորակարգով արտաքին քաղաքականություն, սակայն ռազմական քաղաքականության ոլորտում նորընտիր նախագահ Ջո Բայդենը այլ հայացքներ ունի։ Նորընտիր նախագահ Ջո Բայդենը կփոխի նախագահ Դոնալդ Թրամփի վարչակազմի սահմանած Ամերիկան առաջին նեորակարգը։ Ամերիկան վերադարձել է, մենք կրկին կմտնենք խաղի մեջ, որտեղ միայն Ամերիկան չէ։ Եվ սատարկ կկանգնի իր ավանդական դաշնակիցներին, ինչպիսին ՆԱՏՕ-ն է։ Թրամփի վարչակազմը արճակատային մոտեցում է դրսևորել ՆԱՏՕ-ի մեր դաշնակիցների եւ գործընկերների նկատմամբ։ Կարծում եմ, Բայդենի վարչակազմը շատ ավելի համագործակցային կլինի։ Պնդելով, որ ՆԱՏՕ-ի դաշնակիցները, հատկապես հարուստ երկրները, չարաշահում են Միացյալ Նահանգների առատաձեռնությունը, Թրամփը կարգադրել է Գերմանիայում տեղակայված ամերիկյան բազաներից դուրս բերել մոտ 12,000 զորք։ Մենք այլևս չենք ցանկանում հիմարի դերում լինել։ Միացյալ Նահանգներից արդեն 25 տարի է օգտվում են ինչպես առևտրի, այնպես էլ ռազմական ոլորտում։ Մենք ապահովում ենք Գերմանիայի պաշտպանությունը եւ կրճատում ենք ուժերը, քանի որ նրանք չեն կատարում անդամակցության վճարումները։ Նրանք իրավախախտ են։ Ըստ փորձագետների, Բայդենը հավանաբար կվերադարձնի զորքերը միևնույն ժամանակ ավելի սառը դիրքորոշում կցուցաբերի Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի եւ Հյուսիսային Կորեայի բռնապետ Կիմ Չոն Ընի հանդեպ։ Ես կլինեմ այն նախագահը, որը կկանգնի մեր դաշնակիցների եւ ընկերների կողքին եւ հստակ ցույց կտամ մեր հակառակորդներին, որ բռնապետերի հետ մտերմանալու ժամանակները անցել են։ Հյուսիսային Կորեայի սպառնալիքը չեզոքացնելու համար Թրամփը փորձել է դիվանագիտական քայլ անել, կրճատելով ԱՄՆ Հարավային Կորեա լայնածավալ զորավարժությունները, որպեսի Փենյանը դադարեցնի հեռահար հրթիռների փորձարկումը։ Կարծում եմ, դա լավ գործարք է Միացյալ Նահանգների համար, քանի որ Հյուսիսային Կորեայի կողմից փորձարկումներ չանելու օգուտները շատ ավելի մեծ են, քան այս մեծ եւ հիմնականում ցուցադրական բնույթ կրող զորավարժություններից հրաժարվելու վնասները։ Թեև պարզ չէ, թե արդյոք Բայդենը կշարունակի այդ լայնամասշտաբ զորավարժությունների կրճատումը, փորձագետները նշում են, որ Բայդենը առաջնահերթ ուշադրություն կդարձնի ԱՄՆ-ի եւ Հարավային Կորեայի հարաբերությունների բարելավմանը։ Թերակղզում ռազմական ներկայության ծախսերի շուրջ Թրամփի օրոք առաջ եկած անորոշություններից հետո։ Հարավային Կորեան վճարում է այնտեղ մեր զորքերի տեղակայման ծախսերի զգալի մասը։ Ժամանակն է վերջ տալ փոքր անհամաձայնությունների շուրջ անհարկի խոսակցություններին։ Կարծում եմ, այդ խնդիրը հնարավոր է շատ արագ լուծել։ Մոտ 2 տասնամյակ Իրաքում եւ Աֆղանստանում բազմաթիվ դաշնակիցների հետ ահաբեկչության դեմ պայքարելուց հետո նորընտիր նախագահ Ջո Բայդենը աջակցել է ԱՄՆ-ի զորքերի կրճատմանը, ինչպես ներկայում նախագահ Թրամփը իրականացնում է այդ երկրներում։ Այդուհանդերձ, երբ Թրամփը երկու անգամ փորձ կատարեց ամբողջությամբ դուրս բերել զորքը Սիրիայից, Բայդենը դավորակել է, որպես ԱՄՆ-ի կողմից իր խոսքի դրժում եւ իսլամիստների խմբավորման դեմ պայքարող քրդերի գլխավորած դաշնակիցների հուսալեքում։ Նրանցից 10,000 մարդ զոհվել է։ Մենք նրանց վերապատրաստել ենք եւ օգնել ինքնակազմակերպվել։ Այդ ամենից հետո մենք լքեցինք նրանց։ Աշխարհում որևէ մեկը այլևս պատրաստ չէ հավատալու մեր խոսքին։ Մինչ Միացյալ Նահանգներում ձևավորվում է ազգային անվտանգության նոր թիմ, աշխարհում սպառնալիքները ոչ միայն կպահպանվեն, այլև կմեծանան եւ շատերը կդիմեն ԱՄՆ-ին պատասխանների եւ աջակցության համար։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։
2020-ը լի էր նաև բնական աղետներով, անտարային հրդեհներից մինչև ջրհեղեղներ։ Կլիմայի փոփոխության խնդրի շուրջ նույնպես ԱՄՆ-ի ներկա եւ հաջորդ նախագահի տեսանկյունները չափազանց տարբեր են։ 2020 թվականին անտարային հրդեհների ռեկորդային ծավալներ գրանցվեցին Կալիֆոռնիայից մինչև Սիբիր։ Ատլանտյան օվկիանոսում սկսվեցին աննախադեպ մեծ թվով ծովամրիկներ։ 2020 թվականը դարձավ պատմության մեջ ամենաշոգ տարին։ Դրան գումարվեց COVID-19-ի հիվանդությունը, ինչի արդյունքում դատարկվեցին աշխարհի փողոցները, դատարեցվեցին օթային թռիչքները։ Տխուր իրադրություն, որը ունի նաև դրական կողմ, չէ՞ որ դրանց արդյունքում 7%-ով կրճատվեց երկրագնդի ջերմացմանը նպաստող ածխաթթու գազի արտանետումների ծավալը։ Որոշ փորձագետներ, սակայն, ինչպես աշխարհի պաշարների հաստատության տնօրեն Դան Լաշովը, ասում են, որ դրանից շատ ոգևորվել պետք չէ, քանի որ դրա տեղը շուտով կարող է լրացնել արագ աճ գրանցելու պատրաստ տնտեսությունը։ Աշխարհում հարկավոր է իրականացնել արմատական փոփոխություններ, ասում են գիտնականները։ Գովելի է Չինաստանի նախագահի այն հայտարարությունը, ըստ որի մինչև 2060 թվականը Չինաստանը ջերմոցային գազերի արտանետումների ծավալները կիջեցնի մինչև զրոյի։
Եվրոպական երկրները նույնպես այս ուղղությամբ ցուցաբերում են հետաքրքրություն, ասում են փորձագետները։ Դոնալդ Թրամփի նախագահության օրոք, սակայն ԱՄՆ-ն գնում էր հակադիր ուղությամբ, թույլատնելով շրջակա միջավայրի պահպանության մասին օրենքները եւ զարկ տալով հանածով առելիքի արդյունահանմանը։ Նախագահական ընտրություններում Ջո Բայդենի հաղթանակը ներշնչում է հույս, ասում է Կոլումբիայի համալսարանի դասախոս Մայքլ Ջերալդը։ Հստակ է, որ Բայդենը այս ուղությամբ կիրականացնի 180 աստիճանի փոփոխություն, ասում է նա։ Բայդենը այո, հայտարել է, որ կլիմայական փոփոխության դեմ պայքարը դարձնելու է իր համար առաջնահերթություն, սակայն կոնգրեսում առկա բաժանումը կարող է կասեցնել արտանետումների ծավալները կրճատելու մասին որոշում կայացնելու հնարավորությունը։ ԱՄՆ-ում կարևոր գործոն է հանդիսանում նահանգային կառավարությունների անկախության հարցը, երբ յուրաքանչյուր նահանգ կարող է ինքնուրույն կերպով կայացնել որոշումներ այս ուղությամբ։ Դրական դեր են կատարում նաև բանկերն ու ներդրողները։ Հիշենք, որ խոշոր մի շարք բանկեր հայտարարել են Արկտիկայում գազի և նավթի արդյունահանման նախագծերում ներդրումներ չիրականացնելու իրենց որոշման մասին։ 2020 թվականին լրացավ Փարիզի կլիմայական հարցերով պայմանագրի 5-րդ տարին, սակայն աշխարհ այս պայքարում չի գրանցել նկատելի քայլեր, և երկրագնդի ջերմաստիճանը շարունակում է ցույց տալ բարձրանալու նշաններ, հայտարարում է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը։ Ինչպես գիտնականներն են ասում, մոտենում էին պահը, որից հետո որքան էլ աշխարհը փորձի, չի կարողանալու իջեցնել երկրագնդի ջերմությունը, մի հանգամանք, որը մեր երկիրը կարող է տանել դեպի աղետներ։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։ Կենտրոնամետ Բայդենը կոնգրեսում ստիպված կլինի հաղթահարել ոչ միայն հանրապետականների, այլև իր իսկուսակցության առաջադեմ թևի նետած մարտահրավերները։ ԱՄՆ-ի նախագահի պաշտոնում ընտրված Ջո Բայդենը շուտով պաշտոնապես կստանձնի նախագահի լիազորությունները։ Սակայն նրան արդեն մարտահրավեր են նետել առաջադեմ դեմոկրատները, որոնք ասում են, որ օգնել են նրան հաղթել ընտրություններում։ Մեր հաջորդ քայլը պետք է լինի, որ Բայդենի վարչակազմը կատարի երիտասարդներին եւ ընդհանրապես Միացյալ Նահանգների տարբեր համայնքներին եւ աշխատավոր դասին տված իր խոստումը։ Դեմոկրատական կուսակցությունից նախագահի ընտրություններում պայքարող մի քանի առաջադեմ տեխնացուներ երբեմն քննադատում էին կուսակցությունը։ Մենք պայքարում ենք թե հանրապետական և թե դեմոկրատական քաղաքական կարծրացած համակարգերի դեմ, ասել է Բեռնի Սանդերսը։ Դա առաջ է բերել ՏՀ բանավեճ կուսակցության արժեքների վերաբերյալ, որը այդպես էլ չի հանգուցալուցվել։ Դեմոկրատական կուսակցությունը առաջադեմ գաղափարների դարբնոց է, որոնք ժողովրդավարություն են վայելում, նույնիսկ եթե շատերը այս բեմում չեն ցանկանում բարձրաձայն խոստովանել դա։ Թեև Բայդենը պնդել է, որ կարող է համախմբել կուսակցությունը, ընտրողներին հիշեցնելով փոխնախագահի պաշտոնում իր գործունեությունը։ Առաջադեմ նշանակում է գործը հասցնել ավարտին։ Նախագահական ընտրապայքարից դուրս եկած դեմոկրատները նշել են, որ խթանել են առաջադեմ գաղափարների օրակարգային դառնալը։ Մենք այժմ ունենք գաղափարներ, որոնց մասին չենք խոսում նույնիսկ մեկ տարի առաջ։ Խոսքը 2% հարստության հարկի և երեխաների համընդհանուր խնամքի մասին է։ Սակայն նոյեմբերին կայացած ընտրություններում դեմոկրատները կոնգրեսում չհասան զգալի հաջողությունների, ինչը շատերը վերագրում են ոստիկանության համակարգի ապաֆինանսավորմանը ուղղված հայտարարություններին։ Հարց է ծագում, իսկ արդյոք ամերիկացիները իսկապես ցանկանում են գնալ այդ ուղությամբ։ Սենատում և ներկայացուցիչների պալատում սպասվածից այդքան պակաս տեղեր ստանալը վկայում է այն մասին, որ առաջադեմ օրակարգը իրականում չունի ենթադրվող աջակցությունը։ Սակայն Բայդենը ապավինում է առաջադեմ տեխնացուներին կառավարության անցումային նշանակումների համար։ Բայդենի նոր վարչակազմը շատ ռազմավարական և զգույշ քայլեր է անում, գիտակցելով կուսակցության առաջադեմ թևի հետ համագործակցելու անհրաժեշտությունը, և բնական է, որ նրանք դրական են վերաբերվում որոշ վաղ նշանակումներին։ Նույնիսկ եթե Բայդենը համագործակցի առաջադեմների հետ և սատարի կլիմայի փոփոխության, ոստիկանության բարեփոխումների և առողջապահության ոլորտի հավակնորդ օրենսդրական նախաձեռնություններին, կոնգրեսի կողմից դրանց ընդունելու հավանականությունը շատ փոքր է։ Կարծում եմ, շատ դժվար կլինի առաջադեմների համար ցանկացած խոշոր բարեփոխում կյանքի կոչել օրենքի ուժով։ Առաջադեմ թևից շատերի համար Բայդենի նախագահությունը դիտարկվում է որպես Թրամփի վարչակազմից հեռացում, մինչդեռ փոփոխությունների ամենամեծ հնարավորությունները դեռևս առջևում են։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։
Բարեկամներ, այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, թող 2021-ը խաղաղության, առողջության, միասնության և վերականգնման տարի լինի։ Ամենայն բարիք ձեզ, ցտեսություն։